Ոչինչ այս աշխարհում պատահական չի կարող լինել։ Հենց այնպես չի ստեղծվում ոչ մի բան։ Ամեն ինչ ունի իր պատմությունը, որը թերևս շատ վաղուց նախապատմություն է ունեցել։ Մեր կյանքի ամեն մի օրը դառնում է պատմություն։ Պատմություն, որի էջերը մաքուր կամ սպիտակ, անընդմեջ փաստում են, որ կյանքը շարունակվում է։ 1921 թվական, Վրաստան, Գորի քաղաք։ Միրզոյանների ընտանիքում ծնվեց կոմպոզիտոր Էդվարդ Միրզոյանը։ Ծննդավայրում կոմպոզիտորն ապրել է ընդամենը երկու շաբաթ։ Իր վաղմանկությունը անցը կացրել Թբիլիսիում։ Այդուհանդերձ, նա մինչ այսօր հիշում է մոր պատմությունները կապված ծննդավայրի հետ, որ հայերը տեղափոխվել էին Անիից, սկսած 1123 թվականից։ Քաղաքն ունեցել է 6 եկեղեցի, գործել են հայկական դպրոցներ, սակայն հեղափոխությունից հետո եկեղեցիները քանդել են։ Այս պատմությունները հետագայում դարձել են ստեղծագործություններ։ Կոմպոզիտորի մայրը ծնվել է Թբիլիսիում, հեղինակավոր Փերժանգովների ընտանիքում, որը ոչ միայն հյուրընկալ օջախ է եղել շատ արվեստագետների համար, այլև նրա անդամներից շատերը եղել են գրողներ։ Հայրը կոմպոզիտոր Միքայել Միրզոյանն էր։ Մի երկ, որ և երաշտուն և տեքստը հորս է պատկանում։ Ուրեմն ամբողջ ժողովուրդը գիտի և մինչև մայ երգում է «Տոնածար, ջան, տոնածար», այս երգի հեղինակը իմ հայրը Միքայել Միրզոյանն է։ 1924 թվականին Միրզոյանների ընտանիքը տեղափոխվել է Երևան, հասկանաս Մրավյանի հրավերով։ Միրզոյանները ապրել են Աբովյան, այն ժամանակ Աստաֆյան փողոցում։ Ըստ կոմպոզիտորի, իր մայրը թեև շատ էր սիրում նրան, սակայն շատ խիստ էր։ Հիմա նա կարծում է, որ այդ խստությունը գալիս էր նրանց շրջապատից, քանի որ լավ մարդ դառնալու համար խստությունն անհրաժեշտ է։ Հայրս եղել է մեծա հոգի զուսպ։ Իսկ մարս եղել է շատ էին սիրել, բայց եղել է խիստ։ Նրա սիրած արտահայտությունից մեկը նա ասում էր, ես մեծացնում էի իմ տղային Էդիկին, որպես թշնամի, որպես հետո նա դառնա իմ բարեկամ։ Ճիշտ դաստիարակության շնորհիվ կոմպոզիտորը կարողացավ հաղթահարել բազում արգելքներ, խոչընդոտներ, որոնք այդ ժամանակ գուցեև չէին ընկալվում որպես այդպիսին։ Կոմպոզիտորն ապրել է մի ժամանակաշրջանում, որը մարդկության պատմության մեջ հիշատակվում է իբրև ամենադաժան ու դժվարին փուլերից մեկը, շրջան, երբ ամեն ինչ արգելված էր, ամեն ինչ գաղտնի։ 37-ը ես չեմ հասկանում, թե այնպես ինչպես իրականում եղել է, որտեղ ընդամենը 16 տարեկան է, և որ ասում են տրոքսներ, ժողովրդի դաշնամիներ, այդ բոլորը ես ընկալում է իբրև ճշմարտություն։ Իսկ կարող եմ միայն հիշել այն, որ Եղշե Չարանցը, որը երկիրն է իր գիրքը շատ ջեր մակագործամբ նվրել էր իր մայրիկին, այդ գիրքը պատիվարարի մեջ մայրս հորս հետ վառեցին, առավել ևս, որ հայրս պարզում է, որ ինչ-որ 19-20-ական թվականներին դաշնակցության սպայ է եղել, և վախենում է իմ, որ կարող են նրան գալ ձեր բակալել, և կարող են այդ գիրքը տեսնել, իսկ Չարենցը արդեն բանտարկված էր։ ֆ
հետո պատերազմ, հաղթանակ ու կորուստներ, խեղված ճակատագրեր, բայց ամենացավալին մարդկանց հոգևոր ճգնաժամներ, քանի որ այն, ինչ կատարվում էր, չէր կարող անտարբեր թողնել ոչ մեկին։ Բարիկս հաղթած նայում էր շատ հուզված և հիսերի բիճակ մեջ, ինչպես ձերքերը բարձրացնում էր, չոր ձայներ էր հանում սարսափով, հայրս անգստացում էր, ասում էր Լուսյան, մի լացեղի, մենք կհաղթենք։ Մայրս սոսկալի ծանր, սոսկալի, անբացատրելի ուղղակի, առաջի շրջանում առանձնապես մինչև հիստերիկ վիճակի էր հասնում, որովհետև վերջիվերջո մենք տրամադրված էինք, որ պատերազմը կլինի ոչ թե մեր երկրում, մեր հողում, այլ թշնամու, այդպես էինք հավատում, անիչ քաղաքի հետևից անդած նահանջ և հանձնում շատ ծանը Ստալինի ելույթից հետո ինչ-որ հավատ առաջացավ, նրա խոսքերը, որ ես կմեսեցավ Պոլգոդիկ, Մորդբիս գոդիկ ի ֆաշիստկը Գերմանիա ռուխնիր պատճաժը սվոյխ պրիստուպտենի։ Կարծեմ ես խոսքերը ես հիշում եմ սենոգրաֆիկ։ Պատարազմը իհարկե ձգձգվեց և ճիշտ ասած իմ վրա շատ ծանր տպավորություն է թողում, որ մոտիկ հարազատներից արդեն զոհեր։ Սակայն իսկական արվեստագետն ամեն իրավիճակում կարող է ստեղծագործել։ Այդ ժամանակ էր, որ ստեղծվեց կոմպոզիտորի հայտնի «Հայրենիք նկանչում» երգը, ստեղծագործություն, որ այդ տարիներին բոլորի շորթերին էր։ Անցել են տարիներ, սակայն չի պակասել ստեղծագործելու ձգտումը։ Նրա ստեղծագործությունները չեն կորցրել իրենց ներքին ուժն ու ազատությունը։ Երբ անցնում է ժամանակ, ամեն դժվարություն մոռացվում է, մոռացվում են նաև արգելքները։ Երբ Էդվարդ Միրզոյանը երիտասարդ էր, եղավ մի շրջան, որին ոչ ճիշտ վերաբերվելու դեպքում կարող էր լինել ճակատագրական, աններելի սխալ։ Եղել է, այնպես մի պահ, երբ ինչ-որ կարծիքի եղել, որ ես պերսպեկտիվա չունեմ, երբ տնօրներս դրա մասին իմացան, մտածեցին երևի ինձ տանան, ուրեմն ես երրորդ կուրս է ուսանողի կոնսերվատորիայի, դա 38 հիվդ էր, հանրակրթական 10-ամյակը արդեն ավարտել էի,
ու որոշեցին բժշկական ինստիտուտ տանեն, հաշվառել է, որ մոր եղբայրս բժիշկ է եղել։ Այս ժամանակ ես ստացվում, որ հանկարծ հիվանում է դրա մասին կոմպոզիտոր Վարդգես Ստալյանը, որը նաև մանկավարժ էր և պարապում էր մեզ հետ, իմանալով դրա մասին, որ կարծիքը, որ ես պերսպեկտիվա չունեմ, եկել էր, վրդովել էր, ասել էր, որ դա ճիշտ չի, անհրաժեշտ է մուզիկանտ, և այդ դեպքից հետո ինձ համարեցին, որ թող շարունակի, թերահավատ վերաբերմունք եղել, ոմանց կողմից չեն հավատացել, չեն տեսել այն, ինչ որ տեսել էր Վարդգես Ստալյանը։ Փորձառությունն ու տաղանդը կրկին ապացուցեցին, որ երաժշտությունն ամենազոր է, որ հնչյունները կարող են ասել ավելին, քան բառերը, որոնք գրվում են։ Հնչյուններից ամեն մեկը ունի իր պատմությունը, իսկ հեղինակի համար կարևոր այդ հնչյունների պատմությունն է։ Հուրթային էպոխը միան նշանակ չի կարլի ընկալել, շատ ավելի բարդ է, այդ որնեքի համար ես չեմ շարվում, բայց պետք է ասեմ, որ Արամ Խաչատրյանի պետ հասկան այդ 23 դարի կոմպոզիտորը, հայսկա կոմպոզիտորը մի կողմից 48-ին քննադատվեց, ոչնչացվեց որպես ֆորմալիստ, մյուս կողմից անցավ ժամանակ և իր մահից մի քանի տարի առաջ անընդհատ կրկնում էր սովետական էպոխայի ֆենոմենի մասին, հակասական բաներ կան։ Ինչպես ամեն ստեղծագործություն, այնպես էլ կյանքի ամեն մի հատված, շատ թանկ ու հարազատ է կոմպոզիտորի համար։ Սակայն մի բան Էդվարդ Միրզոյանի համար դարձավ իր կյանքի կարևորագույն ձեռքբերումը, դա նրա ընտանիքն է։ Ամուսինները միասին են գրեթե 6 տասնամյակ, նրանց սիրո, հավատարմության ու ջերմության ապացույցը որևէ այլ բան չի կարող լինել, քանի որ այս կյանքում յուրաքանչյուրը պիտի գտնի իր կեսին։ Ըստ կոմպոզիտորի, ամենը կյանքում անցողիկ է, և խոչընդոտները, և վեճերը, սակայն մնայուն են մարդկային հարաբերությունները և հոգևոր արժեքները։ Քաղաքի բաղնիկից եկատուն տեսնեմ մեր տանը մի սիրուն աղջիկ մամայի ընկերու հետ, որ նկար է ստեկա Ստեփանյան Բարյան։ Այդպես նստեցի դաշնամուրին վորացող աթորի վրա, սենց իրանք խոսում էին բան, հետո հետագրով պարձեց, որ սարկած բան է։ Մարդ, որ ժամանակ հետո հարցեց, ինչ տպավություն թողեց, սենց մեյեց, սենց գլխարկով, ասեց սյուրն աղջիկ ասի, սեպտեմբեր ամսին, տրամ ուշ երեկոյան գիշերը ինչ-որ 11 կողմը գուցեմ
մի պակաս չգիտեմ։ Տրամվայով գնում եմ, ինձ հետ մենք նստած էին կողքին Մեժլոման Զարուհին կոնսերվատորիայի գործերի մասով զբաղված, բայց միաժամանակ երգչուհի մտերիմ էինք։ Մեկ էլ դես մտավ, ուրեմն հեղին են լալը, մտավ ես բարելիսի, այդ Զարուհին Զարիկ ասմա, եսովա, ասմա ծանութա, մեկ էլ ականջիս ասմա, լավտիկ այդ ձերս տված չտովս, այդ խոսկի վրա, ուրեմն Զարուհին իչավ, ես չիչա։ Տրամայ մեզ տարավ, տարավ, բուրդեղ որ նա իչավ, ես իրա հետ իչավ, որ ճանապար գծեցի և այդեղ սկսվեց։ Ես ինչ-որ միկ չարս ասմանի խորդային էպոխայի մասին, նույնը կարելի ասել մարդկային հարաբերությունների և ամուսնական հարաբերությունների մասին։ Շատ հակասական, շատ հետաքրքիր նրանում է մեր ամուսնության 54 տարին։ Պատկրալու է, չէ, բավականին։ Թե ինչպես եղել է, ես պետք է ասեմ անգեղծորեն, եթե մենք մինչև հիմա միասիտինք առաջին հերթին շնորհիվ իրեն, իմ բնավորությամբ, եթե իր բնավորություն չլներ, իմ վաղուց կբաժանվենք, ինչ-որ վերապահումներ չեմ թաքցնում, ես իհարկե աշխարհի երեսին երկու կանանց եմ պարտական, մեկը իմ մայրն է, մյուսը իմ կինն է։ Ամուսիններն ունեն երկու երեխա, աղջիկը դաշնակահարուհի է, տղան բժիշկ։ Կոմպոզիտորը, երբ արդեն ուներ կենսափորձ, ուներ ընտանիք, ուներ աշխատանք և ամենակարևորը նպատակ, կյանքը նրան մի տխուր անակնկալ մատուցեց, մահացավ նրա հայրը։ Կոմպոզիտորը մեծ ցավով ապրեց մի այլ տաղանդավոր կոմպոզիտորի կորուստը, բայց նախ իր թանկագին ծնողի ընդմիշտ բացակայությունը։ Հայրս երբ մահացավ 58 թվին, ես 37 տարեկան էի, սոցկալի հարվատ էր։ Մայրս երբ մահացավ, նա մահացավ 91 թվի մայիսի 3-ին, ուրեմն 9 օր հետո ես դեռ 70 տարեկան, մայրիկիս մայից հետո, դու պատկերացում ես 70 տարի մայր եմ ունեցել, ինչ երջանկություն, և շատ ցավել էր, բայց հարված չէր, մայրս ապրեց մոտարպես 91-ի շկուրսը ավել տարի, և հիվանդացա վրջրանցներն և հանգավ բնականորեն։ Աշխարհից երեսին իմ մորից ավելի թանկ բան չեմ ունեցի։ Ամեն մարդ իր կյանքի ընթացքում ունենում է փուլեր, որոնք շրջանցելը պարզապես անհնար է դառնում։ Այդ էջերը դառնում են տխուր, դժվար իրագործելի կամ ոչ իրական։ Այդուհանդերձ, դա մարդու կյանքն է, և դրան շրջանցելը պարզապես անհնար է։ Պատրելը հեշտ է, բայց ինչ անշակում պատրել, ձևական բան է, բայց պատմությունը մնում է, իրականությունը մնում է, ենթադրենք պատրեցիք,
Բայց փաստը նաև փաստ քրիտիկական բան էր ինչ որ եւ անձնական կանքում եւ հասարակական եղել են ինչ որ մի շարք իր կողքի եւ ամենա մեծ մեծ ամասությունը հաղթարվել ես ունեցել եմ նպատակներ իմ նպատակների բոլորի նպատակներին չեմ ասել բայց մի զգալի մասին իմ կարծիքով հասել եմ այնպես է ստացվել որ ես երկար ժամանակ չեմ գրել այն ինչ որ ստեղծագործել եմ հանգիս բայց չեմ գրել եւ մի քանի տարից հետո Եմպես հստացել հանկարծակի ստիպված ամուտից փակվել եմ եւ ավարտել եմ։ Դա կապված է իր բնավորության հետ եւ իր վիճակի հետ եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ միակ սիմֆոնիան, որը կոչվում է լարայինների եւ լիտավրների համար։ Դա հայտնի գործ է, արդեն քանի տարի է գրվել է, գույսուն ունի պևեց 6 տարի իմ բնավորության մեջ կա ինչ-որ տեղ ախմախություն այդ ախմախ բնավորության պատճառով ջանջալացավ ուրիշ բաներ է անում բայց դա մնացել էր մատներիս մեջ և գլխիս մեջ և 6 տարի նվագում էին ամեն տեղ անգիր նվագում էի, բայց գրի չէի արդում։ Կոմպոզիտոր Էդվարդ Միրզոյանի երաժշտության ամեն հնչյունի հետ մարդու հոգին ջերմանում է, տեղափոխվում այդ տրամադրության մեջ, միաձուլվում նրան։ Գալիս է մի պահ, երբ երաժշտության կողքին որևէ բան անզոր է դառնում։ Մնում ես միայնակ, ինքդ քո և երաժշտության հետ։ Աներ կան որ ափսոսում ինչ որ ուզել եմ անել եւ չեմ արել։ Մեկը կապված է Շոստակովիչի հետ։ Նայեց կանչեց զոմա տունը։ Զանգարը հրավիրեց տունը եւ խնդրեց մի դիմում հետ վերցնել, որ ես գրել էի պետական մրցանակների համամիութենական այդ կոմիտեի ուղված, որտեղ գրել էի, որ խնդրում իմ թեկնածությունը ցուցակից հանել, և նա ինձ խնդրեց, որ այդ դիմումը հետ վերցնեմ, ես հետ չվերցեցի, և ինձ չեմ կարող ներել, որ այդպիսի մեծ մարդուն ես համարձակվեցի մերժել։ Ես միշտ ինձ ազատ եմ զգացել։ Ես ինձ կաշկանդված չեմ զգացել։ Ոչ ոք չի կարողացա խանգարողել։ Ոչ իշխանությունները, ոչ էլ որևէ մեկը։
ես ինչ հիմնականում ինչ ուզել եմ ներ արել եմ եւ ստեղծագործության մեջ եւ գործունեության ընթացքում երևի իմ կողմից սա մի քիչ այսպես ինքնահավան դպավորություն թողնի բայց մենակ ես չեմ ասում կան մարդիկ որոնք նույն բանը ասել են եւ ասում են Ծնվելով Թբիլիսիում, ապրելով Երևանում, Էդվարդ Միրզոյանը ստեղծեց արվեստ, երաժշտություն, որը բնորոշ է միայն իրեն, ոչ որը յուրահատուկ է, մեղեդի, որը հնչում է ամենուր, մեղեդի, որ պատմում է մի պատմություն, տաղանդավոր կոմպոզիտորի ու հրաշալի մարդու մասին. Դժվար է ասել, թե ինչպես հնչյունների միացուլվելով դառնում են մեղեդի։ Այդուհանդերձ, երբ ծնվում է մեղեդի, այլևս ամեն բան դառնում է պատմություն։ Պատմություն, որ շարունակվում է գրվել մինչ այսօր։ Մարդկության գրադարանում շարունակվում է գրվել ևս մեկ հատոր։ Հրաշալի կոմպոզիտոր Էդվարդ Միրզոյանի անունով։